Քննարկել ենք իհարկե բոլոր հարցերը, որ ներկայացրել են արցախցի մեր հայրենակիցները։ Առանձնապես քննարկել ենք Հայաստանի Հանրապետությունում նրանց իրավունքների ու մասնավորապես սոցիալական աջակցության հետ կապված հարցերը եւ բնականաբար կառավարության այս վերջին այսպես նախաձեռնությունները, որ փորձում են անել։ Գիտեք, նախ շանչափ կարևոր է, որպեսզի մենք մի հիմնարար այստեղ շատ կարևոր սկզբունք ունենք։ Մեր արցախցիները, որոնք մեր ժողովրդի անբաժան մասն են, մեր հայրենակիցներն են, նրանք պետք է ունենան եւ այդ իրավունքը ունեն արժանապատիվ ապրելու մեր երկրում։ Նրանք չի կարելի նրանց տարանջատումներ անել։ Տեսեք, այսօր կառավարության այս նախաձեռնությունները, որոնք բացարձակ անթույլատրելի են ինձ համար, ընթանում են մի ֆոնի վրա, որ նաև ատելություն է քարոզվում, շատ բարձր մակարդակի է ցավոք սրտի, մերձիշխանական, աֆիլիացված, տարբեր սոցիալական ցանցերի էջերով եւ այլն հենց արցախցիների նկատմամբ։ Իմ կարծիքով սա այս երկուսի միացությունը շատ մեծ խնդիրներ է առաջացնում։ Սա նաև հայ հասարակությունը, Հայաստանի հասարակությունը պառակտող արատավոր երևույթ է։ Սրա դեմ սա անհապաղ պետք է կանգնեցվի, իսկ արցախցիների առաջ քաշած հարցերը շատ կարևոր են, նրանք դև դա էլ պետք է բավարարվի։ Գիտեք, խոսքը վերաբերում է, այստեղ չպետք է մոռանանք, որ տենց ուղղակի տպավորություն է մեկ-մեկ ասում ենք, այս ինչքան մարդ է այս սոցիալական աջակցությունից զրկվում, քանի հազար, տասնյակ հազար, եւ այդ դրա տակ, այսպես ասած, կորում են այդ անհատական պատմությունները, մարդկային ճակատագրերը, չէ՞, չէ՞ որ այստեղ նույնիսկ պատկերացրեք, ընտանիքներ են, որքան հազարավոր, տասնյակ հազարավոր ընտանիքներ են, երեխաներ, մարդիկ, ովքեր տուն, տեղ, ամեն ինչ թողել են, մեծ պատմական անարդարություն է տեղի ունեցել եւ հատկապես նրանց նկատմամբ, որպես Արցախի բնիկ ժողովուրդ, հայտնվել են այստեղ էթնիկ զտումների, իրենց նկատմամբ տեղի ունեցած հանցագործությունների արդյունքում ու փոխանակ մենք ապահովենք նրանց պատշաճ ինտեգրումը հասարակությունում, նրանց արժանապատիվ կյանքը, առավել զրկանքների մեջ են գնում։ Սա իմ կարծիքով կառավարության քաղաքական հաշվարկներով պայմանավորված քայլ է, որը անթույլատրելի է, սա Հայաստանի հասարակությունը, նորից եմ ասում, նորից պառակտող քայլ է եւ նաև ավելին կոնկրետ արցախցիների հետ կապված սոցիալական արդարության շատ լուրջ խնդիր կա ապահովելու նրանց իրավունքները, նրանց արժանապատիվ կյանքը։ Պարոն Դավթյան, ինչպես կանխել կամ բացառել այս ամենը, երբ հայաստանյան իշխանությունների կողմից ֆինանսավորվող լրատվական միջոցներն են մեծ բաժին ունեն այս հակաքարոզչական ատելության խոսքերն են։ Անչափ կարևոր է մարդկանց ճիշտ հասցնել, թե իրականում ինչ է տեղի ունենում, ինչ ունենք, Արցախ կառավարությունը ինչ է նախաձեռնել եւ արցախցիները ինչ են պահանջում։ Երբեք թող տպավորություն չստեղծվի, ինչը ես կարծում եմ փորձ է արվում արվել, որ այստեղ բան է, այտենց մեծահոգի, մեծահոգության քայլ է եւ ողորմություն են տրամադրում։ Մարդու արժանապատվության նվազագույն կյանքի պայմանների հարց է եւ այդ կարելի է չափանիշները տարբեր ընտրել։ Օրինակ մենք հիմա քննարկում ենք մեր այստեղ ընկերների հետ չափանիշների փոփոխության հարց, այնպես անել, բոլորն էլ ուզում են աշխատեն, բոլորն էլ ուզում են արժանապատիվ աշխատանքով իրենց ընտանիքի վաստակը, իրենց վաստակը, իրենց ընտանիքի հացի գումարը վաստակել։ Ինչի մասին է խոսքը, բայց պարզապես պայմանները նաև պետք է այնպես լինեն, որ այդ մարդիկ կարողանան, հնարավորությունը ունենան դա անելու։ Խոսքս չի վերաբերում միայն այդ ուղղակի սոցիալական աջակցությանը, նաև այնտեղ ավելի չէ ծրագրեր կան բնակարանային հետ կապված հարցեր կան, որոնք եւ այլն։ Այսինքն այս հարցերը պետք է հանրությանը մատուցվի եւ պետք է ճիշտ մատուցվի, որպեսզի մեր ժողովուրդը այդ քարոզչությունը չունենա իր արատավոր ազդեցությունը, որովհետեւ դա ունի կողմնակի արատավոր երկարաժամկետ վատ հետևանքներ կարող է ունենալ, հասկանում եք, եւ դրա համար մենք չպետք է թույլ տանք, որպեսզի կառավարությունը իր քաղաքական հաշվարկների արդյունքում այս ծրագրերը փորձում է անել, փաթեթավորելով այդ քարոզչության փաթեթով արատավոր կողմնակի հետևանքներ թողնի մեր ժողովրդի, մեր երկրի վրա։ Պարոն Թաթոյան, մինչ այստեղ արցախցիների իրավունքների պաշտպանության մասին են խոսում, ակցիաներ իրականացնում, այդ օրերին Հայաստանի արտգործնախարարությունն է հայտարարություն տարածում, նշում, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ տարվող բանակցություններում Լեռնային Ղարաբաղի հարցը ներառված չէ։ Նախ ինչպես կգնահատեք այս հայտարարությունը եւ ինչու հենց արցախցիների ակտիվ գործողությունների ֆոնին է այդ հայտարարությունը նորից տարածվում։ Տեսեք, ես կոնկրետ հենց այդ հայտարարությունը չգիտեմ ինչ է կոնկրետ ասել, բայց ես մեկ բան հստակ գիտեմ, որ արցախցիների հարցը, նորից եմ ասում, արցախցիները մեր անբաժան մասն է, մեր ժողովրդի անբաժան մասն է, չէ՞։ Արցախը, նրանք Արցախի բնիկ ժողովուրդն են ու Արցախը այնպիսի տարածք է միշտ եղել պատմականորեն, որ ամենաշատն է եւ ամենաերկարն է միշտ բնակեցված եղել հայերով։ Իրական բնիկ ժողովրդի մասին է խոսքը, մեր մշակութային հոգեվոր ժառանգությամբ եւ այլն։ Այն ինչ անում է Հայաստանը այսօր, ամբողջությամբ դուրս է դրել օրինակ արցախցիների վերադարձի հարցը արտաքին քաղաքական օրակարգից։ Իմ կարծիքով սա բացարձակ անթույլատրելի է։ Չի կարող Հայաստանի իշխանությունը որոշել հազարամյակների պատմության հարց։ Եվ սա շատ կարևոր է։ Եվ այստեղ նորից եմ ասում, խոսքը գնում է առնվազն այս պահին հումանիտար հարցերի մասին։ Ո՞վ է խոսում ռազմական ինչ-որ հարցեր, այստեղ խոսքը հումանիտար հարցերի մասին։ Ինչ հումանիտար հարցեր կան? Արցախցիների պատշաճ ինտեգրում, սոցիալական արդարության հարցեր եւ այլն։ Ասենք, սա հումանիտար բնույթի հարցեր են։ Ինչ է նշան, ասենք, ինչ Ադրբեջանը այդ խնդիրը է առաջացնում, եթե արժանապատիվ կյանքի պայմաններ են ապահովում արցախցիների համար Հայաստանում։ Դա անհասկանալի է իհարկե։ Հետո իսկ մնացած հարցերը, այնտեղ վերադարձի հարցը, սա նույնպես հումանիտար բնույթի հարցեր են, որոնք չեն կարող մեկը մյուսի հետ, չի կարելի հակադրել դրանք իրար։ Արտգործնախարարության, որ նշում են չկա բանակցությունների մեջ, ինչպես է։ Նորից եմ ասում, խոսքը վերաբերում է մենք արցախցիների կոնկրետ դեպքում, հավանաբար խոսքը վերաբերում է Արցախի արցախցիների վերադարձի։ Սրանք պարտադիր պետք է լինեն իմ կարծիքով կարևոր քննարկվող հարցերից։ Եվ այո, անգամ գոյություն ունի արդարադատության միջազգային դատարանի դատական ակտ, որը պահանջում է Ադրբեջանից ապահովել ապահով, անվտանգ, արագ վերադարձ նաև արցախցիների Արցախ, այսինքն միջազգային գործող փաստաթղթեր կան։ Սա նորից եմ ասում, հիմա այս պահին, քանի որ տեսեք, սա հիմնարար հարցերից, խումբ հարցերից մեկն է։ Մեզ այս պահին անմիջական կարևորություն ներկայացվող հրատապության հարցերից է արցախցիների սոցիալական աջակցության հարցերը։ Հիմա դրա համար այս սոցիալական աջակցության հարցերի հետ կապված է, որ նորից եմ ընդգծում, սրանք ասենք բացարձակ հիմք չկա ստեղ, ոչ արտաքին սպառնալիքներ կան, չգիտեմ, իմ կարծիքով այնպիսի քաղաքական հաշվարկներ են, որոնք բացարձակ միգուցե ՔՊԻ եւ ՔՊԻ շահերից է բնականաբար բխում, բայց Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի համերաշխության, միասնական լինելու շահերից եւ Հայաստանի պետության շահերից չի բխում։ Ակնկալել, որ հայաստանյան իշխանությունները վերջի վերջո թևու կլինեն մեր հայրենակիցներին ու կբավարարեն 12 կետից բաղկացած այդ պահանջագիրը։ Դե հիմա դրա համար էլ այս մեր արցախցիները, մեր հայրենակիցները այս իրենց պայքարը տանում են իրենց իրավունքների համար, եւ ես ասացի, որ մենք էլ մեր աջակցությունը եւ միշտ էլ կապի մեջ ենք, բայց նաեւ հիմա առավել եւս պետք է հասկանանք ինչով կարող ենք, ինչպես կարող ենք աջակցել։ Պարոն Թաթոյան, նաև այդ պահանջագրերի մեջ գերիների վերադարձի մասին է խոսվում, գործող իշխանությունները Այս հարցին էլ պատասխանեմ, գերիների հետ կապված, որ քայլեր իրականացնում են, բայց արդյունք չկա։ Նախ ինչ դատարաններ, ինչ ատյանների պետք է դիմել, որպես Գերիների հետ կապված Ադրբեջանը այս հարցը ամբողջությամբ տարել է, մտցրել է փակուղի, չէ՞, տարել է իրավական բոլոր ճանապարհները, ամեն ինչ անում է արգելափակելու, մերժումներ են ապահովում, աշխատում են շատ ակտիվ ձևով բոլոր միջազգային կազմակերպությունների հետ, որպեսզի արձագանքներ չլինեն, աջակցություն չլինի եւ այլն։ Եւ հիմա էլ Հայաստանի տարբեր պաշտոնյաներ ինչ են ասում, որ պետք չէ այս հարցը խոսել, այս հարցի հետ կապված խոսել, բարձրաձայնել եւ այլն, եւ դա կարող է բացասական ազդել։ Սա շատ անընդունելի է եւ աբսուրդային է, նորից էլի քաղաքական նեղ շահերով պայմանավորված պնդումներ են, որովհետեւ հենց իրավապաշտպան աշխատանքն է, որ պահանջում է հանրային աշխատանք, մանավանդ հիմա ճիշտ է, որոշ հարցեր կան, որ պետք է նաեւ այսպես չհրապարակվող քայլերով անի, մենք ինքներս էլ ենք դա անում, բայց որ ընդհանրապես չխոսացվի դրա մասին, գիտեք, հետ չգան, հետ չեն գա, դա ոչ մի կապ չունի դրա հետ։ Հակառակը, հանրային ճնշում պետք է մեծ ապահովել։ Միջազգային կազմակերպություններ կան, որ դու այդ հանրային ճնշման միջոցով ես ստիպում, որպեսզի նրանք աշխատեն։ Գիտեք, սա նույն բանն է, ինչ որ ժամանակին որ զեկույցներ էին գրում, խոսում էին գերիներին Ադրբեջանում խոշտանգելու մասին, հայտարարություններ էին արվում քաղաքական բարձր մակարդակում, դե դրանք հորինված պատմություններ են, թե մի խոսեք դրա մասին, թե չէ Ադրբեջանը այս կանի, այն կանի։ Դե հետո դե Ադրբեջանը ավելի է դրանից ագրեսիվ անում։ Բա ինչ է անում, հələ մի հատ տեսեք դատավարությունները գերիների Ադրբեջանում։ Սկսել են ցուցմունքներ վերցնել կոնկրետ ադրբեջանական ադրբեջանցիներից, իբր մարդիկ են, ովքեր հայերի ընկերներ են եղել, հայերի հետ են ընկերություն արել, սովորել են։ Հիմա դուք մենակ տեսնեք ինչ բացարձակ ատելություն է քարոզվում, ֆաշիստական, ֆաշիզմ ուղղակի քարոզվում Ադրբեջանում այդ դատավարությունների միջոցով։ Սա ձեր կարծիքով անում են պատահական։ Սա նպատակային քաղաքականություն է, որ ամեն մեկը իր հերթին քարոզում է, նրանք փորձում են ինչ-որ իրավական իրանց համար ֆորմալ հիմքեր ապահովել այս կեղծիքներով նոր ագրեսիայի համար։ Չգիտեմ, դրա համար գերիների վերադարձի հարցը չի կարելի բերել, հանգեցնել միայն կոնկրետ մարդկանց ազատ արձակման։ Թեև դա կարևոր է, ես ուզում եմ հատուկ, դա շատ կարևոր է։ Այո, մարդիկ չպետք է տանջվեն, պետք է անհապաղ ազատ արձակվեն, բայց սա պետք է դիտարկել Հայաստանի լայն արտաքին քաղաքականության շրջանակում, որտեվ Ադրբեջանը գերիների հարցը, նրանց այսօրվա դատավարությունները օգտագործում է Հայաստանի դեմ ագրեսիա գեներացնելու համար, Հայաստանի դեմ աշխատանքի համար։ Հիմա տեսեք, մանրամասն հարց է առաջանում, չէ՞, ինչու են իրենք հաշվում այդ դատավարություններով անշարժ գույք, շարժական գույքի վնասներ, մարդկանց, չգիտես, ամենայն մանրամասնության վնասներ են հաշվում, պահանջներ են նոր, ակնհայտ է, որ նոր պահանջներ են ձևավորվելու, չէ՞։ Հիմա տեսեք, բա այս պարագայում ինչպես պետք է մենք հանկարծ այս թեմաներն անտեսենք։ Պարոն Թաթոյան, գանգատն է, միջպետական գանգատների հետ կանչումով արդյոք կհամարենք գերիների վերադարձի հետ կապված միջազգային հարթակներում մեր բողոքը։ Ոչ իհարկե, որտեղ միջազգային այդ միջազգային հայցերը կամ գանգատների հետ վերցնելը, պահանջելը, սա չի բխում ոչ միայն մեր այն հենց քաղաքացիների շահերից, ովքեր դրա անմիջապես այդ վտանգների կրողներն են, ամբողջ ժողովրդի, պետության, դա Հայաստանի պետական շահերի դեմ է, ինչի մասն է խոսքը։ Իմ համոզմամբ դա նաև այդտեղ նաև լինելու են, եթե նման հանկարծ քայլ արվի, դրանք հակասահմանադրական նաև այդտեղ սահմանադրության հակասությունների հետ գործ ունենք, եւ սա նաև հնարավորություն է տալիս Ադրբեջանին մաքրվելու բոլոր հանցագործություններից, իսկ Ադրբեջանը այդքան որ ասում են սա միակողմանի չէ, միակողմանի չէ, բայց դեպքում հարց է առաջանում, ինչու է Ադրբեջանը այսքան դատավարություններն ակտիվ առաջ տանում ու նոր պահանջներ է ձևակերպում, էլ նյութական պահանջներ, էլ մենակ 530 քանի հազար հաշվել են իբր այդ դատավարություններով տուժող ունեն։ Դուք պատկերացնում եք, Արցախի բնակչությունից մի քանի անգամ շատ, Հայաստանն էլ նկատի ունելով թիրախավորելով։ Դրա համար էլ առաջ են տանում այդքան այսպես կոչված այդ կեղծիքներով վերադարձի հարցեր, այսինքն այս ամենը, գիտեք ինչ է, սա հումանիտար շղարշի ներքո օկուպացիոն Հայաստանի զավթման քաղաքականություն է, թշնամանքի քաղաքականություն է, որ Ադրբեջանը չի դադարեցրել, այլ առավել ակտիվ տարածում է։